Հրազդան հանրապետության եթերում լուրեր լրատվականն է, բարև ձեզ։ ԵՀԿ-ի շփման գծում հերթական մշտադիտարկումը կանցկացնի։ ԵՀԿ-ի գործող նախագահի անձնական ներկայացուցիչ մանդատի համաձայն վաղը հայ-ադրբեջանական զինված ուժերի շփման գծում Տավուշի ուղությամբ կանցկացվի մշտադիտարկում։ Ինչպես տեղեկացնում է ադրբեջանական Newsess-ը, նման տեղեկություն է տարածել Ադրբեջանի պաշտպանության նախարարության մամլո ծառայությունը։ Ադրբեջանական կողմից մշտադիտարկումը կիրականացնեն ԵՀԿ-ի գործող նախագահի անձնական ներկայացուցիչ Անջեյ Կասպրիշչիկը և ներադաշնային օգնական Եվգենի Շարովը։ Հայկական կողմից մշտադիտարկմանը կմասնակցեն գործող նախագահի անձնական ներկայացուցիչ, դաշնային օգնականներ Ժիրի Աբերլեն, Խրիստո Խրիստովը և Ուիլյամ Ֆրայերը։ Իսկ ահա Հայաստանի Հանրապետության զինված ուժերի նախարար Սեյրան Օհանյանն ամփոփելով 2012 թվականի զինված ուժերի աշխատանքը նշեց, որ բանակում իրավախախտումների եւ հանցագործությունների թիվը նվազել է։ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը ամփոփելով զինված ուժերի անցած տարին կարևորեց հատկապես զինվորների մարտական պատրաստության եւ դիրքերում պաշտպանունակության բարձրացման ուղղությամբ կատարված աշխատանքները, նշվեց, որ զինված ուժերի շարքերը համալրել է 700 սպա։ Սեյրան Օհանյանը նշեց, որ չնայած հակառակորդի սադրիչ գործողություններին, մեր բանակն անցած տարի հակառակորդին էական վնասներ է պատճառել, թեև պատերազմի վերսկսման առիթ միշտ էլ կա, բայց այս պահին դրա հավանականությունը մեծ չէ, ասաց նախարարը։ Նրա խոսքով բանակում շարունակական առաջընթաց են արձանագրում բոլոր, այդ թվում նաև ռազմաբժշկական ծառայության ոլորտում։ 2012-ին կատարած վերլուծությունները ցույց են տվել, որ քչացել են հիվանդացության դեպքերը, չկան համաճարակներ։ Նախարարը նշեց, որ Գոմեշի մսի գործը գտնվում է քնչական մարմինների ուշադրության կենտրոնում։ Նվազել է հանցագործությունների և իրավապահությունների թիվը, վերացել են ապահովության մասին ըմբռնումները։ Արվում է ամեն ինչ, որ նույնիսկ մեկ մարդ չկարողանա խուսափել ծառայությունից, ասաց նախարարը, հավելելով, որ իր որդին, ինչպես նաև շատ պաշտոնյաների որդիներ, ծառայում են հայոց բանակում։ Հարևան Իրանում ուժեղ երկրաշարժ է տեղի ունեցել։ Իրանի հարավարևելյան Քերման նահանգում ուժգին երկրաշարժ է տեղի ունեցել, տեղեկացնում է Press TV-ին։ Երկրաշարժի ուժգնությունը կազմել է 5.3-տասնյութական մագնիտուդ։ Ստորգետնյա ցնցման էպիկենտրոնը գտնվել է Քերման քաղաքից 38 կիլոմետր հեռավորության վրա։ Դեպքի վայրն մեկնել փրկարներ, սակայն զոհերի, վիրավորների և ավերացությունների մասին առայժմ տեղեկություններ չկան։ Իրանը գտնվում է սեյսմիկ գոտում և երկրում հաճախ են երկրաշարժներ տեղի ունենում, միջին հաշվով ոչ մեծ երկրաշարժեր երկրում գրանցվում են գրեթե ամենօր։ Այդ նորություններ։ Չնայած ծաղկաձորի բարենպաստ պայմաններին, զմռային սպորտաձևերը Հայաստանում թերի զարգացած են։ Իդեպ ծաղկաձորի սպորտ դպրոցներում հիմնականում հաճախում են հրազդանցի երեխաները և ծաղկաձորի երեխաները։ Մենք եղանք նաև Ծաղկաձորում, որտեղ Ռուսաստանի Դաշնությունից բազմաթիվ մարզիկների հանդիպեցինք։ Վալերի Կուլիկովը Մոսկվայում գտնվող ձմեռային մարզաձևերի կենտրոնի Դահուկավազքի մարզիչ է։ Սոչիում կայանալիք Օլիմպիադայից առաջ իր թիմի հետ Ծաղկաձորում են մարզումներ անցկացնում։ Ասում է, այստեղ շատ հարմար է, քանի որ քաղաքը ծովի մակերևույթից մոտ 2000 մետր բարձրության վրա է գտնվում։ Приехали сюда перед отбором на чемпионат мира. Այստեղ ենք Դահուկավազքի աշխարհի առաջնության ընտրություններից առաջ, սա հեքիաթային մի վայր է։ Առաջին անգամ եղել եմ Ծաղկաձորում 1977-78 թվականներին, երբ Դահուկավազքով էի զբաղվում։ Սովետական միության ժամանակ նմանատիպ մի տեղ կար նաև Վրաստանում, Բակուրյանին։ Հիմա մեզ համար միայն Ծաղկաձորն է մնացել։ Ռուսաստանում ձմեռային սպորտաձևերը մեծ մասսայականություն են վայելում, քանի որ ձմեռը մոտ 6 ամիս է տևում, պատմում է Ծաղկաձորում գտնվող մեկ այլ ռուսաստանցի մարզիչ։ Ձյունը շատ է, նաև Սիբիր ունենք, դահուկորդները հիմնականում այնտեղից են, մարդիկ նաև հոկեյ են շատ խաղում։ Լեռնադահուկային թեքումով միակ գործող դպրոցը Հայաստանում Ծաղկաձորում է գտնվում։ Սաները հիմնականում Ծաղկաձորի և Հրազդանի երեխաներն են։ Լավագույնները հետագայում ներկայացնում են Հայաստանը միջազգային մրցույթներում, աշխարհի առաջնություններում և օլիմպիադաներում, ու միջին տեղեր զբաղեցնում, ասում է դպրոցի մարզիչ Սամվել Հակոբյանն, ու հավելում, որ եթե ուշադրությունը այս սպորտաձևի նկատմամբ ավելանա, ապա վստահ ավելի լավ արդյունքներ կգրանցվեն։ Մեզ համարում են թերի զարգացած հանրապետություն լեռնադահուկային մարզաձևի համար,
Եվ իրոք այդպես է, որովհետև մենք բարձրագույն մարզիկներ դեռևս չունենք։ Ո՞րն է պատճառը ասես։ Պատճառը ֆինանսավորումն է։ Մենք մարզվում ենք 2.5-ից 3 ամիս ընդհանրապես, իսկ միջով ուրիշ երկրների մարզիկները պարապում են 8-ից 9 ամիս, անընդհատ ջան վրա են քշում են, դրա հետ կապված իհարկե արդյունքները լավ են։ Ձմեռային սպորտաձևերը Հայաստանում չեն զարգանում, քանի որ դրանք պետության ուշադրությունից դուրս են մնացել։ Մարզիչների աշխատավարձերը չնչին են, ասում է Սամբել Հակոբյանը։ Շատ քիչ ենք ստանում։ Ես 35 տարվա ստաժ ունեմ, ստանում եմ 60,000 ռուբլի, 60,000 դրամ փող։ Մեր ավելի երիտասարդ մարզիչները, որոնք ստաժ չունեն, ստանում են 50-55,000։ Միայն ենթուզիազմով բարձանում ենք, պարապում ենք երեխաների հետ։ Իրանք հիմնականում ուշադրությունը դարձնում են բոքսի, ըմբշամարտի, շտանգայի վրա, ծանրամարտի վրա։ Սակայն դրական միտումներ եւս նկատվում են։ Ծաղկաձորում ասում էին, որ տարեց տարի ավելի շատ հայաստանցիներ են հետաքրքրվում դահուկներով եւ հատկապես հանգստյան կամ տոն օրերին փորձում իրենց հանգիստը դահուկների վրա անցկացնել։ Իսկ առողջ Հրաստան բնապահպանական խմբի անդամ Մովսես Մանուկյանը նշում է, թե ով կգա Ծաղկաձոր, եթե տեսնի կողքին զարգացող հանքահարցունաբերություն։ Տուրիզմի ոլորտի ներկայացուցիչները կճականապես դեմ են Ծաղկաձոր Մեղրաձոր հանքավան առողջանային գոտում հանքավայրերի շահագործմանը։ Ինչպես հայտնի է, բնապահպանության նախարարությանն են ներկայացված Մեղրաձորում սիանային արտադրության կառուցման թե սարինեֆելինային սիենիտների հանքավայրի շահագործման նախագծերը։ Ներդրումների եւ ռիսկերի մասին ներկայացնում է առողջ Հրաստան նախաձեռնության անդամ Մովսես Մանուկյանը։ Մեկը որոշումա, որ ուզում է գա Ծաղկաձոր հանգստանալու եւ դահուկ քշելու։ Կարտայով գալիս է Ծաղկաձորը, ուսումնասիրում է ինքը ուր է գնում, ինչ կա այնտեղ, ինչ հետաքրքրություն կա, բացի նրանից, որ ինքը պիտի դահուկ քշի, ինչ իրավիճակ է այնտեղ, եւ ինքը այդ քարտեզով գալի է, որ Ծաղկաձոր հասնի, տեսնելա կողքը մոլիբդենի հանք 30 կիլոմետր հեռու, կողքը ալյումինի հանք 10 կիլոմետր հեռու, կողքը երկաթի հանք 3 կիլոմետր հեռու։ Այդ տուրիստին ուզում ես անվճար դու հրավիրես տեղ, ուզում ես հոգայիրա բոլոր, ուզում ես իրան ինչ ծառայություն մատուցի, նա երբեք չի գա այս երկիրը։ Մանուկյանը նշեց, որ Ծաղկաձորում այսօր այս պահին շինարարության գործընթացի մեջ են առնվազն 4-5 խոշոր հյուրանոցային համալիրներ, որոնց վրա ներդրումը միջին հաշվով $50 միլիոն անցնում է։ Ըստ Մանուկյանի, ոչ միայն Ծաղկաձորի, ոչ միայն տարածաշրջանի, այլ ամբողջ Հայաստանի համար կործանար ծրագրեր են, եթե այս ծրագիրը կյանքի կոչվի։ 300 կամ 500 աշխատատեղ բացենք, մի տարում կկործանենք այդքան աշխատատեղ տուրիզմի բնակարանում եւ կկնակի աշխատատեղեր մենք կկործանենք գյուղատնտեսության ոլորտում։ Գյուղացին չի կարա իրա մի բուր հողը մշակի, այնտեղից կաղամբու կարտոֆիլ ստանա իր հոգսերը, եթե չի էլ վաճառում, որ իր հոգսերը հոգալու համար, եւ դա էլ աշխատատեղերի կորուստ։ Մովսես Մանուկյանը նշում է, հիմա մեկ հարվածով հանքահարցունաբերությունը զարգացնելով մենք ամեն ինչից աշճանաբար զրկվում ենք եւ երկիրը բերում ենք մի վիճակի, որտեղից չեն կարողանա անգամ դուրս գալ եւ ապահովել մեր ամենանվազ կենսական պայմանները։ Մեկ հետաքրքիր շարժ լուր։ Իսրայելում մեկ օրում ծնվել է 4 զույգ երկվորյակ։ Իսրայելի հյուսում գտնվող ծնդատներից մեկում բժիշկներն իրական հրաշքի ականատես են եղել։ Մեկ օրում ծնվել է 4 զույգ երկվորյակ, տարբեր կրոնական դավանանք ունեցող ծնողներից։ Մայրիկները եւ նրանց փոքրիկներն իրենց հիանալի են զգում, իսկ հիվանդանոցի անձնակազմը կարծում է, որ նման թվով առողջ երկվորյակների ծնունդը բարի նշան է։ Սա շատ խորհրդանշական օր է մեր հիվանդանոցում։ Իրական հրաշք է տեղի ունեցել 4 կին, քրիստոնյա, մուսուլման, դրուզ եւ ռեուհի կարողացել են լույս աշխարհ բերել գեղեցիկ եւ առողջ երկվորյակների։ Նրանք ծնդաբերել են մի քանի րոպե տարբերությամբ։ Կազմի համար դժվար էր, սակայն բարեբախտաբար ամեն ինչ հաջող ավարտ է ունեցել, պատմել է հիվանդանոցի տնօրեն Բասել Բարհումը։ Այսքանն էր այսօրվա լրահոսի, ես ձեզ հրաշեշտ եմ տալիս առաջարկելով մեր հաղորդումներին հետևել ինտերնետային հեռարձակմամբ։ Մեկ անգամ եւս հիշեցնում եմ մեր կայքեջի հասցեն www.razdantv.am։ Ցտեսություն։